Հայաստանի Հանրապետությունում ապահովում է քաղաքացիների խղճի և կրոնական դավանանքի ազատությունը։ Յուրաքանչյուր քաղաքացի ազատորեն է որոշում իր վերաբերմունքը կրոնի նկատմամբ, իրավունք ունի դավանելու ցանկացած կրոն կամ չդավանելու ոչ մի կրոն, անձնապես կամ այլ քաղաքացիների հետ համատեղ կատարելու կրոնական ծեսեր։ Քաղաքացու նկատմամբ չի թույլատրվում կիրառել որևէ հարկադրանք կամ բռնություն, ժամերգություններին, կրոնական արարողություններին և ծիսակատարություններին, կրոնի ուսուցմանը մասնակցելու կամ չմասնակցելու հարցերի վերաբերյալ իր դիրքը որոշումը որոշելիս։ Խղճի ազատության իրավունքի իրագործումը ենթակայելու այն սահմանափակումներին, որոնք անհրաժեշտ են հասարակական անվտանգությունը և կարգու կանոնը, քաղաքացիների առողջությունն ու բարոյականությունը, հասարակության մյուս անդամների իրավունքներն ու ազատությունները պաշտպանելու համար։